առաջին լրատվականը մենք ուղիղ եթերում ենք, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, միասին հետաքրքիր թեմաների ենք անդրադառնալու։ Եվ այսպես, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Հիմանգալի Տասմագան Բետովը Newsroom-ին տված հարցազրույցում հրաժարվել է օգտագործել սառեցում հասկացությունը կապված կազմակերպությանը Հայաստանի անդամակցության հետ։ Նա նշել է, որ Երևանն իսկապես կրճատել է Դաշինքում իր գործունեության ծավալը։ Այս հարցում հստակությունը ձեռնտու կլինի մեր միության բոլոր մասնակիցներին, առաջին հերթին ճիշտ պլանավորման համար, ասել է Տասմագան Բետովը։ Նա նշել է, որ հապկի նման Դաշինքին մասնակցելն իրավասություն է, որի շնորհիվ խելամիտ մոտեցմամբ կազմակերպության անդամը հնարավորություն ունի լիարժեք ապահովել ազգային անվտանգությունը, հատկապես եթե երկրի աշխարհակաղակական դիրքն այնպիսին է, որ մարտահրավերներ և սպառնալիքներ կան, որոնք հաճախ տեղական վերլուծաբանների կողմից գնահատվում են որպես էքզիստենցիալ։ Կառույցի գլխավոր քարտուղարի խոսքով, նույն մակարդակով գործունեությունը վերսկսելու որոշումը կախված է բացառապես Հայաստանի քաղաքական ղեկավարությունից։ Նա նշել է, որ վերլուծաբանները հարավային Կովկասում իրավիճակի վատ տարածման միտում են նկատում։ Մեկ ամիս առաջ նա հայտարարել էր, թե չնայած Հայաստանի վերնախավից հնչող մտահոգություններին, ՀԱՊԿ-ը երկրի ղեկավարության քաղաքական ստապության կոչ է անում։ Փետրվարին ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Տասմագան Բետովը հոդված էր գրել, որում նշել էր, թե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրները Հայաստանի հետ պահպանում են դաշնակցային հարաբերությունների զարգացման ուղղվածությունը։ ՀԱՊԿ շրջանակներում Հայաստանի բազմակողմ շփումներն իրականացվում են աշխատանքային ռեժիմով, Հայաստանը եղել և մնում է դաշնակից, նշել է նա։ 2022 թվականի նոյեմբերից հետո, երբ Հայաստանը հստակ քաղաքական դիրքորոշման բացակայությամբ հրաժարվեց ստորագրել ամփոփիչ հայտարարությունը, մեր երկիրը ՀԱՊԿ-ից բազմիցս դժգոհություն է հայտնել։ 2022-ի նոյեմբերի 22-ին Երևանում տեղի ունեցած ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի հերթական նիստին վարչապետ Փաշինյանը հրաժարվել էր ստորագրել ամփոփիչ փաստաթղթերը։ Փաշինյանը նշել էր, որ կազմակերպությունը չի ցանկանում քաղաքական գնահատական տալ Հայաստանի ինքնիշխան տարածք Ադրբեջանի ներխուժման փաստին։ Դրանից հետո Հայաստանը հետ է կանչել ՀԱՊԿ-ում իր մշտական ներկայացուցչին, հրաժարվել կազմակերպության գլխավոր քարտուղարի տեղակալի քվոտայից, չի մասնակցել զորավարժություններին գագաթնաժողովներին։ Դեկտեմբերի վերջին Ռուսաստանի նախագահն իր տարեվերջյան ասուլիսում հայտարարել էր, թե չի կարծում, որ Հայաստանի շահերից է բխում ՀԱՊԿ-ը եւ ԵԱՏՄ-ն լքելը։ Не думаю, что в интересах Армении как-то прекратить свое членство в СНГ, в Евразес, в ОДКБ. В конечном итоге это все равно выбор государства. Но что касается отсутствия премьер-министра Армении на мероприятиях общих, ну, мы знаем, что это связано, ну, во всяком случае, так, как мы знаем, связано просто с некоторыми процессами в Армении и не связаны с желанием или нежеланием продолжать работу в этих интеграционных объединениях. Мы посмотрим, как будет. Պուտինից իր դժգոհությունը Հայաստանի վարչապետը հայտնել էր նաև դեկտեմբերի վերջին հանրայինին տված հարցազրույցում, փաստել, որ Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա ադրբեջանական հարձակումներից հետո զրո արձագանք է եղել թե ՀԱՊԿ-ից, թե Ռուսաստանից։ Ըստ Փաշինյանի, Հայաստանն ասում է, եկեք հավաքական անվտանգության պայմանագրի պատասխանատվության գոտին ֆիքսենք։ Շաբաթներ առաջ Փաշինյանը հարցազրույց էր տվել հունական Կաթի Մերինի պարբերականին, խոսել Հայաստանի անվտանգային միջավայրի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մասին, վարչապետը նշել էր, թե այդ կառույցը չի կատարել անվտանգային ոլորտի իր պարտավորությունները Հայաստանի նկատմամբ, մասնավորապես 21 և 22 թվականներին։ Եվ հետևանքը գործնականում այն է, որ ըստ էության մենք սառեցրել ենք մասնակցությունը ՀԱՊԿ-ին։ Մենք 2023 թվականի սեպտեմբերից ի վեր չունենք ՀԱՊԿ-ում մշտական ներկայացուցիչ։ Մենք ՀԱՊԿ միջոցառումներին բարձր և բարձրագույն մակարդակով չենք մասնակցում։ ՀԱՊԿ որոշումները չենք արգելափակում, բայց դրանց չենք մասնակցում, նշել է Փաշինյանը։ Շաբաթներ առաջ էլ վարչապետը հայտնել էր, թե Հայաստանը դեֆակտո սառեցրել է ընդհանակցությունը ՀԱՊԿ-ին, կարող է նաև դեյուրե կասեցնել Ռուսաստանի և նրա տեղական սպասարկումների բարձրացրած աղմուկից հետո։ Մամուլի ասուլիսում վարչապետը նշել էր, թե սա պետության քաղաքական որոշումն ու դիրքորոշումն է, որը պետք չշփոթել իրավական գործընթացների հետ։
Փաշինյանը խոսել էր նաև հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը դե յուրե լքել ու հնարավորության մասին, նշել, թե Հայաստանը դուրս կգա հապկից, եթե իրենք ցույց չտան իրենց պատասխանատվության գոտին մեր երկրում։ Նիկոլ Փաշինյանին հապկից պատասխանել էին ապրիլի 1-ին, նշել էին, թե Հայաստանում իրենց պատասխանատվության ոլորտն են համարում Հայաստանի ինքնիշխան տարածքը կարգավորված պետական սահմաններում հարևանների հետ։